2019-ից հետո, երբ ձևավորվեց թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնը, անմիջապես սկսեցին լեշմանյոզ հիվանդության համատարած թեստավորման գործընթաց։ Անասնաբույժներն արդեն կասկածներ ունեին, որ թափառող շների մոտ նորից գլուխ է բարձրացնում լեշմանյոզը։ Մինչև այդ, ավելի քան 30 տարի Հայաստանում թափառող կենդանիների մասսայական թեստավորում չէր արվել։ Նույնիսկ տնային պայմաններում պահվող կենդանիներն անկում էին, տերերի համար այդպես էլ անհայտ էր մնում, որն էր պատճառը։ Մեզ մոտ խնդիր է հիվանդության ոչ միայն տարածման, այլև հիվանդության մասին պատկերացում ունենալու ու դրա լրջությունը հասկանալու հետ կապված, որովհետև հասարակության շատ փոքր մասն է տեղեկացված առասարակ խնդրից, ու դա չի վերաբերում միայն թափառող կենդանիներին, այլ նաև տունը պահվող կենդանիների դեպքում ևս հիվանդությունը նկատվում է։ Հաճախ մարդիկ սկսում են բուժումներ նույնիսկ չիմանալով, ինչ հիվանդություն ունի կենդանին, իսկ եթե վարակվել է լեշմանյոզով, դա արդեն անբուժելի է։ Նույնիսկ անասնաբուժության մասին օրենքով դրա բուժումն արգելված է, կենդանին պետք է պարտադիր քնեցվի։ Հիվանդության դեպքեր Հայաստանում գրանցվել են 1915-ից 1960-ականներին, դրանից հետո հիվանդության դեպքեր չեն արձանագրվել, մինչև 1990-ականները, վերջին 30 տարվա ընթացքում նորից հիվանդությունը գլուխ է բարձրացրել։ Մասնագետները դա կապում են հիմնականում գլոբալ տաքացման հետ։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարը խնդրով զբաղվում է 2016 թվականից։ Այն հիվանդությունները, այն հիվանդությունների տարածողները, այն մակաբույսները, որոնք բնորոշ չեն եղել ինչ-ինչ տարածքների համար ելնելով կլիմայական պայմաններից, արդեն այդ կոնկրետ լեշմանյոզի դեպքում, հա, այդ ֆլեբոտոմուս մլակները հայտնվում են այնպիսի տեղերում, որտեղ բնորոշ չեն եղել։ Վաղգարնանից մինչև հունիս համարվում է հիվանդության ակտիվ տարածման շրջան։ Մլակների խայթոցից հիվանդությունն անցնելով շներին այլևս չի վերանում։ Դրանց խայթոցից հաճախ վարակվում են նաև թույլ իմունիտետով մարդիկ, հատկապես խոցելի են մանկահասակ երեխաները, հիմնականում մինչև 5 տարեկանները։ Մեր երկրում բնական պահոցը կա և դեպքեր կարող է ավելանալ, այսպես կանխատեսվում է, որ կարող է ավելանալ, որտեղ կենդանի ներվարակված ունենք։ Ջերմության տևական բարձրացում, գունատություն, որովայնի փքվածություն, սրանք մարդկանց մոտ նկատվող առաջին նախանշաններն են, ասում է վարակաբանը։ Հայաստանում լեշմանյոզով տարեկան վարակվում է մինչև 20 երեխա, բուժումը բավականին բարդ գործընթաց է, եղել է տարի, երբ հիվանդների թիվը հասել է 45-ի։ Եթե մենք նախկինում ունեինք հիմնական դեպքերը Սյունիքից, Տաուշից, Լոռուց, ապա վերջին տարիներին ավելացել են դեպքերը նաև Երևան քաղաքից, ունենք հատուկ են դեպքեր Կոտայքից, այսինքն կապված նրանով, որ գլոբալ տաքացման պատճառով մլակների տարածվածությունն է մեծանում, մենք ունենում ենք նաև այն հատվածներից, որոնք ի սկզբանե նախորդիվ չեն եղել օջախ լեշմանյոզի համար։ Բուժման միակ արդյունավետ դեղամիջոցը, որը գրանցված է առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, մեր երկրում գրանցված չէ։ Առաջին շարքի պրեպարատը կոչվում է ամբիսոմ, լիպոսոմալ անֆոտերիցին B, մեր երկրում գրանցված չի և ձեռքբերումը բավականին դժվար է, հատուկ թույլտվությամբ, հաճախ դա բարեգործների միջոցով է արվում, հաճախ դա արվում է ծնողների միջոցներով, այսինքն երկրում գրանցված չի և հատուկ թույլտվություններով և դրսից բերելու միջոցով է արվում, և իհարկե նաև խնդիր է թանկարժեքությունը։ Այդ դեղորայքով բուժումը տևում է մեկ շաբաթ, երկրորդ դեղամիջոցը գլյուկանտիմն է, որը մեր երկրում գրանցված է, բայց ունի հակացություններ։ Բուժումը տևում է մեկ ամիս, թեև մլակներն են վարակի առաջնային կրողն ու տարածողը, հիվանդությունը դրանց չի ախտահարում։ Այդ պատճառով դժվար է նույնականացնել վարակակիր միջատներին, անհնար է նաև դրանց վերացնելը։ Այս պայմաններում վարակի տարածումը կանխելու իրատեսական տարբերակը ըստ մասնագետների լեշմանյոզով հիվանդ շների քնեցումն է։ Հիվանդությունը ճիշտ է, շնից այլ կենդանիների ու մարդուն անմիջապես չի անցնում, բայց վարակը կարող է տարածել արդեն հիվանդ շանը խայթած միջատը։ Հիվանդ է կենդանին, թե ոչ, վերջնական համոզվելու համար թափառող կենդանիների վնասազերծման կենտրոնում արագ թեստերից բացի հիմա երկարատև թեստավորում են անում ելազիա կոչվող սարքով։
տարի սկզբից մինչև դեկտեմբերի 1 Երևանում հայտնաբերվել է լեշմանյոզով հիվանդ թափարող 432 շուն։ Ըստ վիճակագրության լեշմանյոզով հիվանդ շներ ավելի շատ հայտնաբերվում են Մալաթիա, Սեբաստիա, Շենգավիտ, որոշ չափով էլ Էրեբունի վարչական շրջաններում։ Հիմա արդեն մայրաքաղաքում գլուխ է բարձրացրել կենդանիների ժանտախտ հիվանդությունը։ Հունվարից դեկտեմբերի 1-ը Երևանում հայտնաբերվել է 75 կենդանի, վարակի օջախը մոտավոր հայտնի է։ Խնդիրը կարծես ավելի լրջանում, որովհետև վերջին շրջանում Տավուշի մարզի Դիլիջան համայնքում եւ Վանաձոր քաղաքում մեծ աղմուկ կար հիվանդության զարգացման ու տարածման մասով, եւ ցավոք, քանի որ առասարակ ընդհանրի ոլորտը մեծ մասամբ կառնակարգված չէ, մարդիկ իրենց իրավունք էին վերապարել նույնիսկ այդ կենդանիներին, հիվանդ կենդանիներին բերել Երևան ու բուժում անցկացնել, այլ կարծում ավելորդ է խոսել, թե այդ ընթացքում այդ կենդանիները քանի շների են վարակել։ Որքան էլ Հարություն Արաքելյանը հասկանում է իրենց չորքոտանում բուժելու կենդանիների հույզերը, միևնույն ժամանակ հորդորում է ինքնագործունեությամբ չզբաղվել։ Ժանտախտ հիվանդության աճի տենդենց է նկատվում, ասում է թափարող կենդանիների վնասազերծման կենտրոնի ղեկավարը։ Հիմա պատկան մարմինները քննարկում են, ինչպես լեշմանյոզի դեպքում ժանտախտի թեստավորումը հաջորդ տարվանից նույնպես դարձնել մասսայական։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Կիրակ Նորյալ, Լուրեր։